Բարև ձեզ, Արեմադյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է։ Այսօր եթերով նախագահ Արմեն Սարգսյան, Հայաստանի Հանրապետությունը թեր ամբողջությամբ չէ բացահայտած Եվրասիական տնտեսական միության անդամակցության ներուժը։ Հայաստանի ռազմավարական հարաբերությունները Ռուսաստանի հետ ամուր հիմքեր ունին։ Հայաստանի Հանրապետության արդակին գործոց նախարար, Թուրքիո արտգործնախարարն Ամերիկյան Միացյալ Նահանգներու գործընկերոջ հետ կքննարկե Սուրիական Մամփիջի մեջ իրականացվելի գործողությունները, Թուրք-ադրբեջանական զորավարժությունները Գարսի մեջ, Քոնիֆայի աշխարհի առաջնությունը կշարունակվի։ Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը Ռասիա 24 հեռուստաալիքին հետ հարցազրույցի ընթացքին խոսած է նոր երկրի նոր վարչապետի հետ աշխատանքի և ռուս-հայկական հարաբերություններու մասին։ Անոր խոսքով Հայաստանի և Ռուսաստանի միջև հարաբերությունները գրնան ավելի խոր և ընդարձակ ըլլալ, ինչպես մշակութային, այնպես էլ տնտեսական տեսանկյունեն։ Ես քիչ մտշկող եմ մեր հարաբերություններեն, քանի որ իմ պատկերացումով մենք կգրնայինք ավելի խոր և ընդարձակ հարաբերություններ ունենալ։ Ես քող չեմ, թե ինչպես այսօր մենք կներկայանանք Ռուսաստանի մեջ։ Թեև մոտ 3 միլիոն հայ կփնագի Ռուսաստանի մեջ, գրեթե նույնքան, որքան Հայաստանի մեջ, ըսած է Արմեն Սարգսյանը, ընդգծելով, որ խոսքը գրթական և մշակութային ներկայության մասին է։ Նախագահը նշած է, որ զինք չեն կոհացնել նաև տնտեսական հարաբերությունները։ Մենք կգրնանք շատ ավելին ընել։ Հայաստանի Հանրապետությունը գրնա իրական գործընկեր դառնալ Ռուսաստանի Թաշնության և Եվրասիական տարածքի երկրներուն համար որոշակի ոլորտներու, օրինակ նոր տեխնոլոգիաներու մեջ։ Մենք տեղակատվական տեխնոլոգիաներու շատ արագ զարգացում և ներուժ ունինք։ Ինչ կվերապերի Եվրասիական տնտեսական միության անդամակցության, Սարգսյանի խոսքով Հայաստանը ամբողջությամբ չէ փածած իր բոլոր հնարավորությունները։ Ռուսաստանի հետ Հայաստանը ունի շատ խորունգ, կարևոր հարաբերություններ, ինչը շարունակական պիտի ըլլա։ Ազատություն ռադիոգայանի գիրակնորիա վերլուծական ծրագրին տված հարցազրույցի ընթացքին այս մասին խոսած է Հայաստանի Հանրապետության արդակին գործերու նախարար Զոհրաբ Մնացականյանը։ Ռազմավարական համագործակցությունը, ռազմավարական հարաբերությունները Ռուսաստանի հետ ունին շատ ամուր հիմքեր, շատ դրամապանական և բացադրելի, և մենք խնդիր չունենք զայն հստակ բացադրելու մեր մյուս գործընկերներուն, ասաց է նախարարը ավելցնելով, որ պետք է չանկեր ներդրել և բացադրել հնարավորին չափ, բարձ և հստակ, թե Հայաստանը երբեք հարաբերություններ չէ ստեղծած կամ կառուցած մեկուն հետ մյուսին հաշվին կամ հակառակը, և երբեք նպատակալ չունի այդպես կառուցելու։ Նախարարը հավաստիացուցած է, որ Եվրոպական միության հետ 2017 թվականի նոյեմբեր 24-ին ըստորագրված և վավերացված փուլին գտնվող համաբարփակ և ընդլայնված գործընկերության մասին համաձայնագիրը չէ ըստորագրված և չի իրականացվիր հակառակ մյուս ուղղություններուն, բայց կհամալրե այն ամենը, ինչը Հայաստանը գնե իր շահերուն համար։ Թուրքիո արդակին գործոց նախարար Մևլութ Չավուշօղլուն, ով հունիսի 3-ին 4-ը աշխատանքային այցով կգտնվի Ուաշինգտոնի մեջ, Ամերիկյան Միացյալ Նահանգներու պետքարտուղար Մայք Պոմպեոյի հետ պիտի քննարկե Սուրիական Մամփիջի մեջ Թուրքիա-Ամերիկյան Միացյալ Նահանգներու համատեղ գործողություններու հետ կապված հարցերը։ Այսօր մասին նշված է Թուրքիո արդակին գործոց նախարարության տարածած հայտարարության մեջ։ Ամերիկյան Միացյալ Նահանգներու պետքարտուղար Մայք Պոմպեոն Ուաշինգտոնի մեջ բանակցություններ պիտի ունենա Թուրքիո արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուի հետ։ Բանակցություններու հիմնական նյութը պիտի լա Սուրիական Մամփիջի մեջ իրականացվելի գործողությունների ճամբարային կարդեսը, գսվի նախարարության տարածած հայտարարության մեջ։ Նախարարության փոխանցման պիտի քննարկվի նաև Ամերիկյան Միացյալ Նահանգներու Թուրքիա երկում հարաբերությունները, դարաձաշրջանային և միջազգային իրավիճակին հետ կապված շարք մահարցեր։ Ամերիկյան Միացյալ Նահանգներու կատարած այցի շրջանեն ներս Չավուշօղլուն Ուաշինգտոնի մեջ հանդիպում պիտի ունենա նաև դեղի թրկական և մահմեդական հասարակության, ինչպես նաև ամերիկյան գործարար և փորձագիտական շրջանակներու ներկայացուցիչներուն հետ։ Գարս նահանգի մեջ մայիսի 29-ին 31-ի ժամանակահատվածին դեղի ունեցած են Թուրքիո և Ադրբեջանի ցամաքային ուժերու համատեղ զորավարժությունները։ Հունիսի 1-ին Թուրքիո զինված ուժերուն կողմէ հրապարակված քրավոր հայտարարության մեջ նշված է, որ զորավարժությունները նպատակ ունեցած են ընդլայնելու Թուրքիո և Ադրբեջանի զինված ուժերու համագործակցությունը, իրականացնելու փորձի փոխանակում, բարձրացնելու զինուժի երկուստեք համաթրման մագարտակը։ Նշված է, որ Ադրբեջանի կողմէ զորավարժություններուն մասնակցած է մեքենայացված հետևակային բրիգադ։ Արեմդյան Հայաստանի նախագահ Արմեն Աբրահամյանը գտադաբարդ է բռնակրված Արեմդյան Հայաստանի տարածքին նմանօրինակ զորավարժություններու կատարումը։ Լոնդոնի մեջ շարունակվող Քոնիֆայի աշխարհի առաջնության ընթացքին Արեմդյան Հայաստանի հավաքականն արդեն անցուցած է 3 խաղ։ Փանջաբի թեմ խաղին Արեմդյան Հայաստանի հավաքականը 1-0 հաղթեց, իսկ Ապիլիայի թեմ խաղին կրանցեց Պարսաթրիչ հաղթանակ 4-0 հաշվով, առաջանցնելով հակառակորդի թիմեն։
Քոնիֆայի աշխարհի առաջնության դիխումբին մեջ Արեմդեն Հայաստանի հավաքականը 7 միավորով առաջադարն է։ Նշենք, որ Արեմդեն Հայաստանի թաժան հաջագադակերին պատճառով Արեմդեն Հայաստանի ֆուտբոլի ասկային հավաքականն առանցին կներգայացնե Արեմդեն Հայաստանի բնիկ հայ ժողովուրդը, բայկարելով Քոնիֆայի միացյալ ասկերու գազմագերբության գոմը չջանցված պետություններու աշխարհի առաջնության։ Արեմդեն Հայաստան պետությունը մագի գոմը չջանցված Թուրքիո գոմը բռնակրված է լալուն պատճառով։ Այս տարի մեր թիմին կաչակցին միջազգային ֆուտբոլիստներ Արթուր Եդիգարյանը և Քևոր Կասպարովը։ Հաշվի առնելով հավաքականի հաջող խաղերը, թիմը եզրափակիչ դուրս գալու մեծ հնարավորություններ ունի։ Այսօրվա համար նախադասած էինք այս կանը։ Հաջորդին ցեզի ներկայացնենք Արնո Բաբաջանյանի «Վաղարշաբադի բարը» Զինայդա Օհանովայի կատարմամբ։ Տեսահոլովակի ամբողջական դարբերակը ներկայացված է Արեմդյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության բաժանական գայքեչեն։ Մնացեք խաղությամբ։